Սանկտ Պետերբուրգում Սերժ Սարգսյանը հանդիպել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների եւ ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշիկի հետ։ Քննարկվել են Ղարաբաղի հակամարտության կարգավորման ներկապուլին վերաբերող հարցեր։ Նախագահի մասնակցությամբ հանդիպումից հետո արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը եւ համանախագահներն անդրադարձել են համանախագահների Հայաստան կատարելիք առաջիկայացի մանրամասներին։ Այսօր երեկոյան նախկին քաղաքապետարկյալները երկու ժամով նստածույց են անելու ազատության հրապարակում։ Նախաձեռնել են 36 նախկին քաղաքապետարկյալներ, որոնց մեծ ամասնությունը մոտ 1 տարի առաջ համալրելի կոչված ակտով ազատ արձակվեցին պատանդի կարգավիճակից։ Նստածույցի մասնակիցները պահանջում են դեռևս մեկուսանաներում գտնվող ընդդիմադիրների ազատ արձակում, իսկ խորհուրդն այն է, որ այդքան զրկանքներից հետո էլ քաղաքապետարկյալները շարունակում են պայքարը մի նպատակի համար՝ համայնական կարգի վերականգնման։ Չի բացառվում, որ ոստիկանությունը փորձի արգելել նստածույցի անցկացումը, քանի որ քաղաքապետարանը հայազգային կոնգրեսի իրազեկումը մերժել է։ Եթե արգելեն կհանդիսան, հերթական անգամ կապացուցեն, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ոչ թե կատարում է այնպիսի գործողություններ, որի համար լիազորված է սահմանությամբ և օրենքներով, այլ կատարում է ռեժիմի, օլիգարխների և սափրագլուխների հանձնարարություն։ Նորաստեղ ժողովրդի հայրենասիրական ուժերի շարժումից 1 ամիս անց այսօր տեղի ունեցած հավաքում իշխանությունների հասցեին հնչեցին կոշտ և կտրու գնահատականներ։ Այս ինքնաոչնչացուող համակարգը ազգն էլ իր հետևից տանում է ոչնչացման։ Նոր Հայաստան հասարակական կազմակերպության նախագահ Էլեանոր Ռամանանդյանին այսօր ավելի շատ մտահոգում է ոչ թե երկրի քաղաքական և տնտեսական ճգնաժամը, այլ արժեքային։ Մենք շատ հաճախ դասում ենք մեր ազգի մասին, ոչ թե մեր հերոսների կերպարներով կամ անգամ մեր և մեր շրջապատի, այլ դոդի գագոյով։ Շարժման անդամ Մանուկ Ստեփանյանը գտնում է, որ երկիրը թալանացներն անկախ իրենց զբաղեցրած դիրքից և կարգավիճակից պետք է կանգնեն դատարանի առաջ։ Ռոբերտ Քոչարյան Սրիկային մենք պետք է ստիպենք իր անձնական չակերտավոր անձնական թալանած միջոցները տալ և այդ պարտքը փակել։ Իր տեսակետներում ընդգծված կտրուկ էր նաև շարժման հիմնադիր անդամներից Իշխան Թովմասյանը։ Նրա կարծիքով իշխանությունները ձախողում են արձանագրել բոլոր ոլորտներում, այդ թվում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրում։ Այսօրվա հավաքի ավարտին ժողովրդի հայրենասիրական ուժերի շարժումը բանաձև ընդունեց, կայուն և արժանապատիվ երկիր կառուցելու վերաբերյալ իր առաջիկա քայլերի մասին։ Երկուշաբթի մեկնարկող երախորդի խորհրդարանական վեհաժողովի շրջանակներում ԵԽԽՎ բյուրոն հավանություն կտա Ղարաբաղի հարցով հատուկ հանձնաժողովի վերստեղծմանը, վստահ է հայազգային կոնգրեսի անդամ Վլադիմիր Կարապետյանը։ Ընդունվելի փաստաթուղթը կամ մեծ հավանականություն, որ կկրկնի այն վտանգավոր դրույթները, որոնք ներառված են եվրոպական խորհրդարանի 1 ամիս առաջ ընդունված փաստաթղթում։ Այս մտահոգությունը հիմնավորվում է նրանով, որ հատկապես վերջին շրջանում միջազգային հանրությունը հակվում է ընդունել ադրբեջանական պնդումները, դրանք հայտնի են գրաված տարածքներից հայկական ուժերի դուրսբերում, ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում, ադրբեջանական ձեռքբերումների և հայկական պարտությունների համար մեղավոր է գործող կոալիցիան։ Ելքը միակն է նոր ընտրություններ, նոր իշխանության ձևավորում և այն ձախորդ իշխանությունները պետք է հրաժարական տան։ Իդեպ հատկանշական է, որ հայկական ուժերի դուրսբերման դրույթը առաջ է քաշել Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը։ Այդ կուսակցության ղեկավարի հետ վերջին 2-3 ամսվա ընթացքում Սերժ Սարգսյանը և Տիգրան Սարգսյանը բազմաթիվ հանդիպումներ են ունեցել։ Ուսանողական այգու խնդիրը չկար Երևանի ավականու այսօրվա նիստի օրակարգում, սակայն այդ մասին հարց հնչեց։ Նրան պետք է պատասխաներ Երևանի գլխավոր ճարտարապետը, սակայն քաղաքապետը որոշեց անձամբ անդրադառնալ։ Սա ավելի շատ քաղաքական, քաղաքապետարանի աշխատանքը վարկաբեկելու ուղղություն վերցրած մի քանի երիտասարդ է։ Հիշեցնենք, որ ուսանողական այգում կատարվում են երկու սրճարանների շինարարական աշխատանքներ։ Մենք ենք այս քաղաքի տերը, քաղաքացիական նախաձեռնության անդամները 16,000-ից ավելի ստորագրություն են հավաքել ընդդեմ այգում սրճարանների կառուցման։ Որ քաղաքի մասին է խոսքը, իրանք չգիտեն, որ Երևանում են։ Ուզենք թե չուզենք, մենք ղեկավարելու ենք։ Այս ժպտացող ծերուկը խորհրդանշում է քաղաքացիական հասարակությունը, որը ծիծաղում է կառավարության վրա։ Պետք կարիքներ հայատար այս պաստառի հեղինակը Ամերիկայի Միացյալ Նահանգների Տեխասի նահանգի բնակիչ քանդակագործ Ռոջեր Քլամբինգն է։ Նա Հայաստան է ժամանել Տերյան 23, 25 և Լալայան 37 շենքերի բնակիչներին աջակցելու համար։ Սրանք այն շենքերն են, որոնց նկատմամբ կառավարության որոշմամբ ճանաչվել է պետության բացառիկ գերակշռ։ Պետք է ամեն ինչ անել, որպեսզի բնակիչների իրավունքները չոտնահարվեն։ Այսօր Տերյան 23, 25 և Լալայան շենքերի բնակիչները Քլամբինգ ամուսինների և մի շարք հայ արվեստագետների հետ իրենց բողոքը հայտնեցին կառավարության որոշման դեմ։
Այդ շենքի մեջ պատմություն կա։ Քանդել շենքը նշանակում է քանդել, սրբել նաև այդ պատմությունը։ Կառավարության որոշման համաձայն Տերյան 23, 25 եւ Լալայան 37 շենքերը տնօրինելու իրավունքը ստացել է Local Developers ընկերությունը, որը պատկանում է Սամվել Մայրապետյանին։ Բնակիչները պարզել են, որ Աբովյան եւ Պուշկին փողոցների խաչմերուկում գտնվող շենքերից մեկը նույնպես տրամադրել են Սամվել Մայրապետյանին։ Որը այնտեղ կազմակերպել է, ուրեմն, հերուստա շոու, կարելի է հասկանալ, որ դա շատ լուրջ պետության եւ հասարակության կարիքներ են։ Բրավո, Սամվել Մայրապետյան։ 3:03 ժամ Օրբելի փողոցի բնակիչները պայքարում էին բաց դիտահորի դեմ։ Կեսգիշերին մոտ 23:30-ից սկսած մեր ընթերցողներից մեկը հետևել եւ նկարահանել է անսովոր իրավիճակը։ 3 ժամվա ընթացքում մի քանի ավտոմեքենա տուժել է, իսկ ԳԱԶ 24-10 մակնիշի ավտոմեքենան նախ հայտնվել դիտահորում, ապա պատտվել եւ բախվել սեփական տան դարպասին։ 3 ժամվա ընթացքում իրավապահ մարմիններն այդպես էլ չարձագանքեցին բնակիչների ահազանգերին եւ մարդիկ սեփական ուժերով սկսեցին կանխել հետագա վթարները։ Ի դեպ այդ ընթացքում բաց դիտահորի կողքով անտարբեր ոստիկանական մեքենան։ Մենք չեն կարող խոստանալ այն, ինչ դուք ինքները չեք կարողանալ։ Հայ լրագրողների հետ հանդիպան ասաց իրավապաշտպանների իրավիճակի հարցերում ՄԱԿ-ի հատուկ զեկուցող Մարգարետ Սեկագյան։ Նա հիշեցրեց, որ կառավարությունն է ստանձնում որոշակի պարտավորություններ, սակայն հասարակության ձեռքում է իր իսկ ճակատագիրը։ Երևանյան մեկ շաբաթի այցից հետո Մարգարետ Սեկագյան այսօր ներկայացրեց իր նախնական զեկույցը։ Նրան հատկապես մտահոգել են Հայաստանում խաղաղ հավաքների անցկացման սահմանափակումները, իրավապաշտպանների լրագրողների նկատմամբ բռնության փաստերը։ Դա հանգեցրել է երկրում անպատժելիության մթնոլորտի ստեղծմանը, որպես հետևանք Հայաստանում ըստ ամենայնի տարածվում է ինքնագրաքննությունը։ Հայ պետական պաշտոնյաների հետ հանդիպումներում Մարգարետ Սեկագյան իր մտահոգությունն է հայտնել նաև հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքի փոփոխությունների հետ կապված։ Ես առաջարկել եմ օրենքում նախատեսվող փոփոխություններում արտացոլել քաղաքացիական հասարակության և միջազգային փորձագետների կարծիքները։ Հատուկ զեկուցողն առաջարկում է նաև բարեփոխումների իրականացնել ոստիկանության համակարգում, ապահովել դատաիրավական համակարգում լիակատար անկախություն, ինչպես նաև իրականացնել հանգամանալից և թափանցիկ հետաքննություն մարդու իրավունքների խախտման դեպքերի առնչությամբ։ Հայաստանի կառավարությունն այսօր բավարար ֆինանսական միջոցներ չունի վերականգնելու նկարիչ Մինա Սավետիսյանի որմնանկարները։ Դրանցից յուրաքանչյուրը վերականգնելու համար պահանջվում են ահռելի գումարներ։ Այդ իսկ պատճառով վարչապետը մշակույթի նախարարությանը առաջարկել է աճուրդի հանել դրանք։ Տարբեր գերատեսչություններին, պետական կազմակերպություններին հանձնվում են իպա աշխատանքներ և նրանք պարտավորվում են ըստ պայմանագրի պահել, պահպանել։ Վերականգնման կարիք այսօր ունեն 1-12-ից ավելի որմնանկարներ, դրանցից 2-ի ճակատագիրն արդեն որոշված է։ Հանդիպում և խաչքարի մոտ որմնանկարները կտեղադրվեն կառավարության շենքում։ Գործադիրը այդ նպատակով Մինա Սավետիսյան հիմնադրամին նվիրաբերել է 20 միլիոն դրամ։ Խիստ կարևոր որոշում էր և ճիշտ ժամանակին։ Եթե մի քիչ ժամանակ կորցնենք, ուղղակի այդ որմնանկարները պետք է քայքայվեն։ Դրանք հուշարձաններ են և չես կարող տանել, տանող պահել։ Նախատեսվող աճուրդից նկարչի ընտանիքը հասույթ չի ստանալու, քանի որ կարևոր է համարում համաշխարհային արժեք ներկայացնող հուշարձանների պահպանումը։ Սփյուռքահայերը այսուհետև ինտերնետի միջոցով կարող են իրենց երեխաներին հայերեն սովորեցնել։ Պետական բյուջեն տարիներ շարունակ նախատեսում է համապատասխան ծախսային հոդված Սփյուռքի կրթական օջախների դասագրքերով ապահովման համար։ Կրթության և գիտության նախարարությունը Զանգա 97 հրատարակչության հետ միասին այսօր ներկայացրեց հայերեն 2 էլեկտրոնային դասագրքեր՝ Այբենարան և Ընթերցարան։ Երկար տարիներ այդ խնդիրը լուծվել է ավանդական եղանակով, այն է տպագիր, ինչը համաձայնեք, որ 21-րդ դարում ավելոր շռայլություն է։ Հրատարակչության տնօրեն Սոկրատ Մկրչյանը էլեկտրոնային դասագրքերի ամենակարևոր առավելությունը համարում է դրանք ամեն պահ խմբագրելու հնարավորությունը։ Յուրաքանչյուր գրքի հետ կախված կա առաջարկությունների և դետողությունների բաժին, եթե դրանք իհարկե խելացի առաջարկություններ են, անմիջապես գրքի մեջ տեղի ունենա համապատասխան փոփոխությունները։ Իսկ այս պահին բացի 2 դասագրքերից pure.dasagir.am կայքում գործում է էլեկտրոնային գրադարան, որտեղ տեղադրված են բազմաթիվ ֆիլմեր, գրքեր, ուսումնական ձեռնարկներ։